որ կյանքը հակառակվելու մեջ չի, կյանքը համագործակցելու մեջ է։ Հակառակվելը կործանարար է, համագործակցելը ուժեղացնում է։ Ամեն ինչի հիմքում չի կարող, ոչ մի լավ բանի հիմքում չի կարող լինել ատելությունն ու վախը։ Դա կործանարար է։ Լավ բանի հիմքում կարող լինի բացառապես միայն սերը։ Այսինքն սեր։ Անհնարին թվացող, բնությունից անհնարին թվացող սեր։ Եթե մի որոշում կայացնում եք վախից կամ ատելությունից, դուք արդեն գտնվում եք չարքի դաշտում։ Եթե ձեզ կառավարում են վախով եւ շանտաժով, ձեզ կառավարում է չարքը։ Մերժենք այս ամեն ինչը, որովհետեւ Աստված սեր է։ Արարչականը, հավերժականը գալիս է բացառապես սիրուց։ Եվ այն ինչ մեզ փաթաթում են օրը 24 ժամ, մասնավորապես այս իշխանությունները, դա թույն ու թարախ է, դա գալիս է չարից։ Ընտրությունը մերն է։ Շարունակելու ենք դա հանդուրժել, թե փոխելու ենք մեր վեկտորը, թե վերադառնալու ենք մեր առաջի քրիստոնյա ազգի կոչմանը, նույնիսկ եթե մենք քրիստոնյա մեզ չենք համարում, դա չի կարևորը։ Առաջի քրիստոնյա ազգի խորհուրդը իր մեջ չարը մերժելու խորհուրդ ունի, արարչականը ընդունելու խորհուրդ ունի։ Սա է խորհուրդը։ Կամ մենք վերադառնում ենք մեր ստատուսին, կամ դառնում ենք նեռի ծառաներ, ինչպես Փաշինյան Նիկոլն է ու իր ծառաները։ Այ այստեղ է կռիվը, ու այդ կռիվը պատահական չի, որ հենց Հայաստանում է։ Մենք արդեն մի անգամ հաղթել ենք այս կռիվը։ Մենք մի անգամ արդեն Բելին հաղթել ենք։ Կհաղթենք երկրորդ անգամ, թե չէ, ցույց կտա։ Ընդամենը մեկ շաբաթից կերևա։ Ես ձեզ բոլոր ընտանիքին սեր եմ ցանկանում։ Թող ձեր բոլոր գործերն ու որոշումները լինի սիրով, եւ թող սերը միշտ հաղթանակած լինի ձեր կյանքում։ Այսօր համար այսքան։ Լավ մնացեք։